Ինչքան հիշում եմ, մեր կոլխոզն ահագին անասուն ունեցե, կովա, ոչխարա, հետո ասենք մի քանի տարի անց խոզել պահեցին, հավին պահում, երեխա ենք, մենք եթում ենք այդտեղ ման ենք տալիս էլի։ Այդտենց մեկը նստենց մի քիչ այնքան որ գրել, հաշվել, իմացել, մեկը նախագահ էր, մեկը բրիգադիր, մեր բրիգադիր էր, որ գիտեր էլի կարդալ, մեկը պահես տապետ օրս ընկեր։ Այդտենց մեկը ֆերմայի վարիչ, այդտենց Կոլխոզ էր, թե սովխոզ։ Կոլխոզ, սկզբից կոլխոզ էր, հետո դառավ, մի քանի տարի սովխոզ եղավ, մերն կոլխոզ է եղել։ Սկսում առավոտ շուտ, ասենք կարուն բացվավ թե չէ, ռանշպարներ, ելեք տղեկ։ Կասված եմ ով էր, օրինակ Ալոն, Արշակ, Չոբանին, Գասպար, Կարո, այտենց կային էլի մի քիչ հասակ տարիքով մարդիկ, որ դրանք վարարողին, առավոտ շուտ իրանց պետեր իրար ձեր տալով եզներն արդեն կոլխոզին կար, կոլխոզի եզներով գութանով էթմին վարուցանք, հենց մարդն արդեն պետք է սկսվում էր վարեն, այտենց մինչև ցանում էին ցորեն, ասեցի չէ, ամեն կուլտուրա կտավատին ցանում ոսպ, որ ասեմ 7 տարեկանից ես իմ մոր հետ գնացեց երով ոսպ եմ քաղել կտավատեն նեղությունով ապրան այդ գաղթականներ քիչ-քիչ իրանց դզեցին։ Երբ որ ստեղ այդ ջահելներ ամուսնացան երեխա ունեցան, մի քիչ ընտանիք կազմեցին քիչ-քիչ, արդեն մտածեցին որ կարելի է տուն սարքել, օթախին ասում են վաղտ։ Մի հատ օթախ, մի հատ միջանցքին սարքում, մի 10 հոգի ապրում են էլի այդ նույն տեղն կարող է երկու աղբեր իրանց հարց կնանիքով երեխեքով այդտեղ ապրին մինչև են մի աղբերն իրան տուն սարքել նեղությունով ապրեր են էլի մարդիկ այդտենց սարքրտեցին ասեմ տարբեր ասենք լաթարցիներ մի քանի ընտանիք են իրար հետ իրար կողքին ապրում վանեցիներ մեր մայլեն իրար կողքին ապրում այդտենց բայց շատ իրար ափսոսացող, իրար հարգող, իրար լսող, այն մեկի տուն կարող է որ հաց չլներ որ ուտեին ուրեմն մեկին կար, մեկի կարի բոքոներ թխեկամ ծորեն իրար հետ ուտում էին, այտենց հաշտություն կար։ Բայց էլ ասեմ որ առողջ են մարդիկ են վաղտ։ Երեխեքին այնքան շոր չկար, հագուստ չկար, այդ որ ես եղել եմ մեր 6-7 տարեկան հիշում եմ էլի։ Հողի մեջ եմ փաթաթում երեխեքին։ Գիտես ոնց, ասենք մի հատ տատի գոքնոց են, որ ես իմ քանի տարի կապ է վրին, էդի փռում իմ վրեն հողին, լցնում մաքուր հողն, են ստեղից որ ծրորաշ չլնի, բերում խարկում, լցնում էին երեխին այդ հողի մեջ այդ շորով փաթաթում տես պահում էին, ու ավելի առողջ էին, որ մի եսի միշտ եղել են կստում, որ երեխեքի մաշկը չկարմրի, իսկ են վաղտ առողջ երեխեք, մենք մեր այս թայդաշ աղջիկ տղերքով Կարուն բացեր, ինչ ես խնդում էրը, կոչղեզով, քարտիկով, ես իմ բանով, երիժնակով, սինձով, տենց ենք մեծացել մենք, ավելի առողջ ենք եղել, հետո մաքրություն կար, մեզնից մեր հարավանի տղերք, մեր աղբերներ, մեր հորողբեր տղերք, ես հենց աղջիկների հետ սա որ կիսահակ հասկաքի շորի չկար մեր վրին, ամբողջ օր տաշտեր ուտելով է գնահասի ծաղկավան քարտիկավակ է կոչղեց, այտենց մաքրություն կար այդ վաղ ժողովրդի մեջ, հարգանք կար իրար նկատմամբ, ասում եմ էլ իմ կեսարի տունն ավելի են ներքև, ավելի խեղճ են ապրում, բայց ավելի սենց ջերմին էլի իրանց կողի կշտի մարդկանցով, այսօր քրչիկն մեր ամենալավ ճաշն էր, քրչիկին էփե հարևան էր հավաքվեք այդ քրչիկ իրար հետ ուտենք, տենց եղե, բայց աստիճանաբար քիչ-քիչ ընկան հունի մեջ, անդամներն էլ ամեկին մի կով տվեցին, մեկը դարձավ 2 տարավ 3, մի 2 ոչխար կոլխոզը տվեց անդամներին, որ դրանով իրանց ընտանիքներ կազմակերպեն ապրին, էդ էլ շատացրին, անասուն ունեցան, պահեցին, դետ էլ արդեն դրանովին ապրում, կոլխոզն էլ կնիկ, երեխա, տղա, ջահել, ահել ստաղ աշխատում են տաշտներ, բերքը վաղտին հավաքում, հետո բերում բաժանում էր կոլխոզն, ամեն ինչ տալիս էր, նույնիսկ գոմաղբը, սելերով բերում էին հայատ փռում, պասմա են ասում, կդրտեն, սարքեն, ցան օրծում էր վառեն։ Պատերազմի ժամանակ ոնց եղավ։ Պատերազմի ժամանակ ես ծնվել եմ, պատերազմի ընթացքում, ես վաղտලා ես 43 թվին եմ ծնվել։ Հորս թևը ստեղից կոտրված էր, սենց ծուռ էր, հորս շեն տարեբանակ։ Հորողբերս ջահել 2 երեխա ուներ, ըծրան տարել են բանակ։ Ու սկիչի էլ հասև այդ է կրվի տեղ կերչի կրվին,
ինչ որ ծով անցնելուց Տորբեդահարին արենա, վերջը տենց շատ էր։ Գյուղի սարին ով ասենք բան չուներ, մեկն հաշման դա մեր մեկն կարող է եսի ինչ չէր տենում, մեկն տես բաներին թողնում էին։ Մեկ քանի տղամարդ էր մնացեք եղը, մնացող սարին տարան ու կեսից շատն չեկան։ Քչերն եկան։ Էդի ես իմ ծնողների պատմածով ես, այն վաղ լայք պատերազմի 43-ին եմ ծնվել, հələ ընթացքի մեջ էր պատերազմը։ Էդպես դառը տանջանքով ես մարդիկ իրանց ապրուստը ստեղծե ապրերեն։ Հա, դրանից հետո քիչ-քիչ սկսեցին պատերազմից հետո արդեն մի քիչ ոնց որ զարգացավ երկիրը։ Դպրոցը երբ կառուցեցին։ Դպրոց, հա։ Դպրոցը իմ հիշողության մեջ անընդհատ եղել, իմ աղբերն 33 թվի ավելի մեծ որոշ տղեկ բան ունեմ, որ մեր գյուղում դպրոց են գնացել։ Վերևս ես մի հատ էլի տես քարի շարած փոքր թեթև սենյակ էր, մի հատ է միջանց կողքից ավելացին, տարբեր տարիքի երեխեք, ինձ 5-6 տարով մեծ երեխեք իմ հետ դասի են գնացել։ 7-ամյա դպրոց էր էլի, 7-ամյակ էր, բարձր չկար։ Բայց էլի ահագին գիտություն ստացել ենք, կրթվել ենք, մեր տեղից շատ տղեր գնացել լավ մարդիկ են դառել, ասենք շարունակել են ուսումը։ Ես օրինակ 7-ը վերջացրի Լուսակերտ արդեն կար էլի մինչև 10-րդ դասարան, հետո 11-12 այնտեղ եմ գնացել լրացրել ուսումը։ Վերջից քիչ-քիչ եկավ 57 թիվը։ 57 թվին մի այմախ պարտիայի կոչով որ գյուղ գնացին ինժեներներ, բաներ, որ գյուղերը զարգացնեն։ Մի հատ լավ մարդ Հովսեփյան Արտուշ էր անունը։ Մի գրագետ լավ մարդ էր, ինժեներ, նախագահ մեր գյուղը։ Այդ մարդը այն վաղ պատկերացնում են թե Հովսեփյանն է բերել լույսը մեր գյուղ, բայց այն վաղ արդեն լուսավորությունը քիչ-քիչ 57 թվից լույս ենք ունեցել։ Լույսը հոսանքն եկե արդեն, դե մարդն արդեն քիչ-քիչ զարգանում է, չէ՞ դրա հետ։ Ամեն ինչ տելևիզորն եղավ, ռադիոն եղավ, քիչ-քիչ դեն զարգացանք։ Ու այդ մեր գեղի ժողովուրդ շատ աշխատասեր էր, եմ ասում, դաշտն աշխատեց, մեռանասուն պահե, սար են գնացել, ոչխար են պահե, կարա տենցով քիչ-քիչ առաջադիմեցին։